Այս պահին մենք գտնվում ենք Երևան Սևան ավտոճանապարհի հարակից հատվածում գտնվող բնակարանում, որը տուժել էր պայթյունի հետևանքով։ Նշենք, որ տանտերը 33-ամյա Գևորգ Չերքեսյանը այրվածքաբանության ազգային կենտրոնում է, նրա վիճակը ծայրահեղ ծանր է։ Ձեր եղբայրը հիմա հիվանդանոցում է։ Ինչ վիճակում է տեղյակ եք։ Դրանը վերակենդանացում պարկած էր։ Որի հիվանդանոցում է։ Այրվածքաբանական։ Իսկ վիճակը մերկ ժամից կասեմ, էլի ոնց է ինչ։ Դուք ինչ որ ձայներ չեք լսել, հա՞։ Լսել եմ, ես վերևն էի։ Լսել եմ, բայց ինչ։ Բայց հասկացաք այդ բանին ինչ եք ատելու։ Մենք լուսավորված էր, որ դուք էլ մեկ չեք պատկերացնի։ Ու ես շատ 300 կիլոմետր վերև էի։ 3 կիլոմետր կներ եք 300 եմ ասում։ Լսեցիք ձայները ու ու զանգեցի, իմացած տեղ ու չեմ իման ոնց եմ ընդեից հասած տեղ։ Այն ամուրնայի ջերստեր ներերում։ Ձեր եղբոր, այնք հայստեղանը մացում։ Այս կում չինամ ապարայի ձեր։